Եթե ինչ որ մեկը մի տեղ է մեկնում եւ այդ տեղեկատվությունը հասանելի է ազգային անվտանգության ծառայությանը, ապա նա այդ տեղեկատվությունը կարող է հրապարակայնացնել միայն օրենքի շրջանակում, եւ այդ միջամտությունը մարդու անձնական կյանքին պետք է լինի բացառիկ պայմաններում։ Այդ բացառիկ պայմանները սահմանված են եւ միջազգային իրավական նորմերով, եւ մեր ազգային իրավական նորմերով։ Իսկ այս միջամտությունը, որը տեղի է ունեցել մասնավորապես Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ, այս միջամտությունը եղել է բացառիկ, ոչ իրավաչափ։ Այսինքն սա բացառիկ, եթե ԱԱԾ-ն այս տիպի արտահոսք է, նախ արտահոսք է ասում, պաշտոնական տեղեկատվություն չի, նախ արդեն արտահոսքը իր մեջ ներառում է ապօրինություն, եւ երկրորդը, մենք փաստը տեսել ենք եւ նրանք չեն հերքել, որ դա իրենք են դրա հեղինակը։ Նույնիսկ ինքն է հաստատել է, որ այո, ԱԱԾ-ն է դրա հեղինակը։ Հետևաբար անձի անձնական կյանքի միջամտությունը ինչ պայմաններում է տեղի ունեցել, չկան պայմանները, եւ սա բացառիկ ապօրինություն է,